մեկ բան հստակ է, որ մեր ներկա պայմաններուն դիմաց փածը լալու ենք, փածը լալու ենք փոխվելու, հարմարելու, նոր էջ մպանալու, adapt լալու։ Աստծո խոսքեն պիտի կարդամ հատվածմը, առնված թուղթարպիլի բեցիս չորորդ գլուխեն։ Թուղթարպիլի բեցիս չորորդ գլուխ համարներ 11-14։ Բողոս առակյալ գգրե պիլիբեի մեջ գտնվող եկեղացին և գսի անոնց, ոչ թե գարոդության համար գսեմ, վասնզի ես սորվեցա կողլալ իմ գտնված վիճակիս մեջ։ Գիտեմ չկավորություն քաշելը, գիտեմ շատ ունենալը, ամեն բանի մեջ, ամեն գերբով, սորվեր եմ թե գշտանալը, թե անոթենալը, թե շատ ունենալը, թե բագասություն ունենալը, ամեն բանի կարող եմ, անով որզի զորացուց, բայց աղեք գրիկ, որ իմ նեղությանս մեջ ինձի օգնեցիք։ Դերը օրդն է իր սուրբ խոսքին ընթերցումը, յուրաքանչյուրիս հոգևոր գյանքին աճման համար։ Ով կենթանի հավատ մեր հարց, զոր չնջեցին գուր սուր ու պան, որ մեր ծիրդեն ինչպես հրջվին, պահելով միշտ այդ սուր բավանդ, մեր արձավատ մակուր վստա, պիտի կաչիկ ես մինչ եմ ա։ Անորոշ և անաբահով որերը տշպախտապար գշարնակվին։ Մինչ մեկան համպեր գսպասենք, որ շուտով ամեն բան իր վաղճանին կհասնի։ Այս օրերուն մեզ մտահոգող վտանգները և հոգերը շատ են։ Հերադեսիլ են մեր դեսածները ու լսածները, մեր վրա վաղ կաստեն, մեզ անաբահով և անորոշ վիճակներու կմատնեն։ Թերևս,
նման անաբահով եւ անորոշ պայմաններով եւ բարականներու մեջ մեր ամենեն դժվար ընելիքներն մեկը մեր աստուծմե կոհանալու չանքն ու վարժությունն է։ Չանք ու վարժություն կորոնավայրուսին ստեղծած անաբահով եւ անորոշ վիճակներուն դիմաց։ Աստուծմե կոհանալ հեշտ կրնալալ, սակայն ոչ երբ մեր ներկա պայմանները աննպաստ են, սակայն ոչ երբ մեր ներկա օրերը անաբահով են, երբ ներկայիս անգործ ենք, երբ ֆիզիկապես անհանգիստ ենք, երբ արկածմ ունեցած ենք, կամ երբ անորոշ աբակամը կթիմակրավենք, անոթին երբ կգշտանա, աստուծմե կկոհանա, իսկ հարուստը, որ գուշտ է, միշտ ալ աստուծմե չի կոհանար, աստուծմե կոհանալու պետքը չսկար։ Մեր գարտացած համարներուն մեջ Բողոս Արաքյալ, որ Ֆիլիպեի մեջ գտնվող եկեղեցին օգնությունը ստացած էր, եկեղեցին անդամներուն շնորհակալություն կհայտնե։ Նաև այս առիթեն օգտվելով անոնց հետ անձնական փորձառությունը կպաժնե։ Գսե, ես սորվեցա քո հլալ իմ գտնված վիճակիս մեջ։ Արաքյալին արտասանած այս խոսքերը մեզի ծանոթ են, թերևս այդ պատճառով է, որ այդ խոսքերը իրենց աստեցությունը գործունցուցած լան և հետևաբար մեզի փոխանցելու պատկանը չունենան։ Մեկ բան հստակ է, որ մեր ներկա պայմաններուն դիմաց փածը լալու ենք փոխվելու, փածը լալու ենք հարմարելու, փածը լալու ենք նոր էջմը փանալու, ադապտ անելու։ Այս ուղղությամբ ասված Եսայի մարգարեին միջոցով մեզի կխոսի և կվստահեցնե, անգսե, իմ բերնես ելած խոսքը ինձի բարատ պիտի չտարնա, հապա իմ կամքս պիտի կատարե, հաջողությամբ պիտի կործադրե այն բանը, որուն համար զանիկը աղարկեցի։ Աստծո խոսքը իր նպատակը հաջողությունով կկործադրե ամեն անգամ։ Իմանալու ենք, որ Արաքյալը իր այս խոսքերը եկեղեցին պանդեն է, որ գրեց։ Այսինքն եկեղեցին գրեց ոչ թե երբ իր պայմանները հեշտ էին, այլ պանդեն գրեց, որովհետև զուրտեղ անպաստանված և փանդարգված էր։ Պանդեն գրեց, ուր իր պայմանները հեշտ չէին։ Պանդեն գրեց, ուր հռոմեացի զինվորինը շղթայված էր, շարժելու առիթ չուներ, ազատություն չուներ, և իր աբական մութ և անորոշ ըլլալ գտեվեր։ Արաքյալը այս խոսքերը, ես սորվեցա քո հլալ իմ գտնված վիճակիս մեջ, եկեղեցին է, որ գրեց, և դժվար պայմաններու և սահմանափակումներու մեջ էր։ Արաքյալը ոչ միայն քաջ և անգեղծ էր, այլև իր անձնական հոգևոր կյանքի մեջ այնքան հասուն էր, որ մեզ կզարմացնե, երբ կսե, ես սորվեցա։ Արաքյալը հակառակ իր ցերծիկած զարգացումին, գրթության, գիտության, կյանքի փորձառություններուն և հոգևոր հասունության, գսեր թե բան մգար, որ չէր գիտեր, և սորվելու պետքը ունեցավ։ Համոտ չէր սեբեր, որ բան մգար, որ չէր գիտեր, և թե գարիք ուներ սորվելու։ Արաքյալը կընդուներ, թե ինք աշակերտ էր։ Աշակերտը լալ կնշանակեր սորվողը լալ։ Ուրեմն գսեր, թե կարևոր թասմը քոհ լալ սորված էր։ Արաքյալը իր պայմանները չէր անտեսած և անոսմե փախուստ չէր դված, այլ զանոնք բադեհ առիթմը սեբելով կարևոր թասմը սորված էր։ Արաքյալը չէր աղոթած, որ ասված իր պայմանները փոխեր, այսինքն զինք պանդեն ազատ էր, այդպես չէր աղոթած։ Ընդհակառակը,
ան սորված էր, որ Քրիստոս իրեն կարողություն գտար, իր գտնված վիճակին մեջ իսկ, ամեն վիճակ թիմակրավելու և նոր թասմը սորվելու։ Մեր այս օրերու անաբահով և անորոշ պայմանները կոնե ինձի կսորվեցնեն, որ չանդեսեմ պայմաններս և անոս մե պախոս չտամ, այլ առակյալի նման բադրաստը լամ խոնարը լալու և եսելու, որ գարևոր թասմը գա, որ սորվելու եմ և Քրիստոսի ինձի բարգեված կարողությունով կոհ լալ սորվելու եմ։ Այս իմաստով ուրեմն սորվելու ենք քաջ և անգեղձը լալ։ Եթե պամը գա, որ չենք իդեր և սորվելու ենք, ամոտ սեբելու չենք մենք մեզ, այլ կործի անցնելու և սորվելու ենք։ Հետևապար, թուք և ես մեր պայմանները չանդեսենք, անոս մեր պախոս չտանք, այլ զանոնք բադեղ արիցևենք տեսնելու, թե ինչ կարևոր թասեր սորվելու ենք։ Մեր կտնված վիճակին մեջ կոհ ըլալ և ադեպ ըլալ սորվինք, որովհետև մեր պայմանները գրնան չի փոխվիլ, ուրեմն մենք փոխվելու ենք, որպեսի Աստծո մեզի համար ունեցած ձրակիրը և նպատակը ամփոխչացնենք, ապրինք, կործենք և վկայենք Աստծո համար։ Աստծո չաղոթենք, որ մեր պայմանները փոխե, չագերդված մեզ մեր պանդեն ազատ արձակը, այլ սորվինք, որ Քրիստոս մեզի կարողություն գտա մեր կտնված վիճակին մեջ, չէ հուսալկվելու, չէ հուսահատելու, այլ պատրաստը լանք ամեն մարդահրավեր թիմակրավելու, դեր օրհնեցես։ Միացեք, որպեսզի միասին աղոթենք։ Հավիտենական Աստված, մեր երկնավոր Հայրը, փառք ու դանկեզի, որ քո խոսքիդ մեջ են, մեզի մարդահրավեր գնես, ասելու, թե սորվելու շատ բաներ ունինք, մանավանդ այս անորոշ վիճակներուն մեջ, օգնե դեր, որ պատրաստը լանք հարմարելու, ադեպ տալու, պատրաստը լանք առաքյալին օրինակին հետևելու, և մեր կարողության համար քեզի թիմելու, գիտնալու, որ թուն հոնես, մեզի օգնականը լալու, օրհնե այսօրվան խոսքը և պատգամը յուրաքանչյուրիս համար, Հիսուս Քրիստոսի անունով գաղութենք, ամեն։Այսօր հայրերու ուրախ օրվան առիթով կողջունենք մեր հայրերը և գշնորավորենք զիրենք այսօրվան ուրախ առիթով և Աստծո փառք ու դանգանոց կյանքին համար, վկայության համար և մեր վրա ունեցած աստեցության համար։ Հայրերու օրվան առիթով հատուկ ծայներ երիզմը պատրաստված է, Աստծո խոսքեն համարներ գնդկրգ է, ինչպես նաև հայկական բանաստեղծություններեն, որ մեզի պիտի ներկայացնե խոսքով Շուշանիկ Մելքոնյան, երաժշտությունը պատրաստված է վերաբատվելի Ներսես Բալաբանյանի միջոցով և դեսաերեզի այլ գործերուն համար վերաբատվելի Վիգեն Չոլակյան իր բաժինը բերած է։ Միասին ունգընտրենք այս հայրերու օրվան առիթով պատրաստված այս դեսաերեզին։ Դեր օրհնեցես։ Amen. Սակավ սրբություններ ունի մարդ արարածը։ Եվ այդ սրբություններ են մեկնալ, մեր օջախներուն սույնը հանդիսացող, մեր հրաշք հայրերն են։ Հայրիմ, մանգուց սիրել եմ քեզ, պարվել գրծքին քո հայրական, պազուկներում քո առնական, ինձ կարծել եմ
ինչպես հսկա։ Քո ողջ կյանքում սիրել ես մեզ, չարչարվել ես, բահել ես մեզ, ծերացել ես, ու քո կյանքը պաշանել ես, տվել ես մեզ։ Հայ ես եղել, հայր ես եղել, մասի սիպ ես, վեհ ես եղել, իսկ ո սիրտը ու սուրբ խիղճը ինձ ապավեն հույս են եղել։ Հայրին, ես քեզ չեմ մորանա, ու անունդ միշտ կմնա, սերունդներդ կասեն, իմաստուն մարդերնա, դիրոչ կվստահեր և փարի կներ։ Երանի այն հայրերուն, որոնք հոր Աստծո երկյուղը ունին, մեր եկնավոր հայրը ինչպիսի սեր շնորհեց մեզի, որպեսի մենք Աստծո որդիներ կոչվինք։ Օրինակ մապիդի արնեմ և քնարիս նվակին հետ անոր խորուրդը պիտի բացատրեմ։ Հայր մը անսահման սեր ուներ իր երկու զավակներուն, գրցերը հորը ըսավ, հայր, քու ըստացվածկերտ ինձի ինգած բաժինը հիմադուր ինձի, և հայր իր զավակներուն միջև բաժնեց իր ունեցածը, քանի մը օր ետք գրցեր զավակը արավ իր ամբողջ հարստությունը, և հերու երկիր մը գնաց։ Հոն անարակ կյանք մը ապրելով մսխեց հարստությունը և սպարեց իր ամբողջ ունեցածը։ Պատահեցավ, որ այդ երկրի մեջ մեծ սով մը դիրեց, և արդեն ինք սկսած էր աղքատանալ։ Ուստի քնած այդ երկրի քաղաքացիներեն մեկունքով ձարա եղավ խո զարացելու համար։ Նույնիսկ պատրաստ էր խոզերուն գերած եղջյուրներեն իր փորը լեցնելու, սակայն ոչ ոք կուտարիր է։ Եվ անչատարցավ իր վիճակին, ինքն իրեն ասավ. Հորս տան մեջ քանի գործավորներ կան, որոնք իրենց բետ եղած գերագուրեն ավելին ունին, մինչես հոս անոթութենը կմերնիմ, ելեմ երթամ հորս քով։ Ապա ելավ և հորը քով գնաց։ Դագավին դունեն բավական հեռու էր, երբ հայրը դեսավ զինք ու կտաց, վազելով թիմավորեց ձայն, դիզին պատտվեցավ և համբուրեց։ Հայրը իր ձարաներուն հրամայեց, անմիջապես բերեք լավակույն պատմուճանը և հակցուցեք իրեն, մատանի անցուցեք իր մատին և գոշիկ տվեք իրեն, որովհետև իմ այս զավակս մերած էր, ողջընծավ, գործված էր, գտնվեցավ։ Բարեկուց ու ողորմած է երկնավոր հայրը, երկայնամիտ ու արատ ողորմությունով։ Անիկա մինչև վերջ չի հագարագիր և հավիտյանս ող չի պահեր, ինչպես հայր մը գկտա իր որդիներուն վրա, այնպես ար մեր եկնավոր հայրը գկտա իր բե վաղցողներուն վրա։ Եկեք այսօր օրդություն երկենք դիրոջ, որ հայրն է հայրերուն, որ դերն է դերերուն, օրդություն երկենք իր մեծ գործերուն համար,
օրհնություն երգենք իրան սահման սիրույն համար։ Տիրոջը հավատարմությունն ու սերը հավերժական են։ Այս նվիրական սրբազան դոնին պարկ ու բատիվ մեր երկնավոր հոր, հարկանք մեր համբուրելի հրաշք հայրերում, թող շնորհավոր ցերտոնը լինի, և թող ամեն հայր երջանիկ լինի։ Եկեք միանանք և միասնապար դերմական աղոտքը հայր մերը երգենք։ Զիկոյի արքայություն և զորություն և պարկ հավիտյանս հավիտենից ամեն։ Դերը օրհնեցեզ և բահեցեզ։ Դերը օրհնեցեզ և բահեցեզ։ Դերը իր թեմքը բայձարացնեցեր վրա և ողորմիցեզի։ Դերը իր երեսը վերցնեցեր վրա և խաղաղություն դացեզի։ Եվ հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը և Սուրբ Հոգին հաղորդությունը, ձեր բոլորին հետլան, հիմա և միշտ, հավիտյանս հավիտենից, ամեն։